Հարգելի հայ ժողովուրդ, Միսակի մոտ թիմը սիրով շնորհավորում է ձեր։ Աման։ Նորից էլի, նորից։ Հարգելի հայ ժողովուրդ, Միսակի մոտ թիմը սիրով շնորհավորում է ձեր։ Ամանոր։ Ոքի բութեք։ Հարգելի հայ ժողովուրդ։ Գնի, դեղը, մի շարժվի, նորմալ խոսա, գնա։ Էլ չեմ կարող ախպեր նորմալ։ Հարգելի հայ ժողովուրդ, սիրով շնորհավորում եմ ձեր սուրբ ծնունդը։ Հարգելի հայ ժողովուրդ, սիրով շնորհավորում եմ ձեր 2020 թվականն ու ամանորը։ Դուտատարա դուտատա, դուտատարա դուտատա, դուտատարա դուտատա, դուտատարա դուտատա, Es ich laure, es ich laure, schon Sturma, das du beita. Es ich laure, es ich laure, schon Sturma, das du beita. Du da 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 da. Let's go back to the beach. So fun and big big kids, bei zarane vita. Mein bolonus, fire. Այսօր շատ են ասում, որ մեր սերունդը չի կարդում, փոխարենը բոլորը լսում է ռաբիզ երաժշտություն։ Մենք որոշել ենք գրականության լավագույն ստեղծագործություններից մեկը ներկայացնել ռաբիզ երգերի ոճով, եւ այսպես Ռոմեո եւ Ջուլիետ։ Չի եղել լուսնի տակ երբեք ողբ այնքան խոր, որքան Ջուլիետի եւ Ռոմեոյի ողբը սկավոր։ Ծնվեցին երկու դժվար սիրահար, որոնց վշտերն ու մահդառնաղեր քենական թեղը ջնջեցին հավեր։ Իսկ հիմա հարգելի բարեկամներ, ծանոթացեք հերոսների հետ մեր։ Ես Ռոմեոն եմ, իտալացի տղա եմ, զատյանքս մաքուր ապրել, ոչ մի մրջու չեմ տրոնել։ Եմ մաքուր կալքին աղջիկ եմ, նամուսով եմ միշտ ապրել, նույնիսկ ծնվելուց դկլոր չեմ եղել։ Ռոմեոն ու Ջուլիետան թույլ խմեց երկու բեռան, դժոխք կնկան հետ չեկան, ջան, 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 բայց երեք առաջացնենք, ամեն ինչ հերթով պատմենք, պատմությունը էլ դաժան։ Եվ երբ առաջին անգամ հանդիպեցին, նրանք միմյանց հետ այսպես խոսեցին. Ռոմեո, իսկ դու ինձ որտեղ տեսար առաջին անգամ? Տերտեր այգում մի աղջիկ տեսա, խելքս գլխից ստարա, բայց ինձ դու չէիր, հետո Թումոյ այգում մի աղջիկ տեսա, կարծեցի դու ես էլ էլ դու չէիր, հետո կոմայքում մի աղջիկ տեսա, էլ էլ պարզվեց տղայա, դալարիք ծի ժուժունա։ Հետո վերոնայի այգում մի աղջիկ տեսա, այդ մեկը դու էիր, ինչպես կպատասխանես իմ սիրուն Ջուլիետա։ Հալելի, ակիլ հալիլ մին ալխամրա։ Ջուլիետան ասում է, որ շատ է սիրում Ռոմեոյին, և մեր սիրահարներին այդ պահին հանկարծ տեսավ Ջուլիետայի եղբայրը զայրացած։ Ես ինչ ես անում, արա։ Ես քնոջ ծես մոտիկ ծանը։ Ինչ չասելով ով քնոջս մոտիկնա, այնպես կանեմ բաղը ծնող կդառնա։ Ինչ չասելով ով քնոջս կպաճի, դեց կծեծեմ ես ինքերի կկանչի։ Ես սկսվեց կռիվ արյունալի, որտեղ բոլորն իրենց զգում էին ինչպես Բրուսլի։ Ավլեմ թապեն փոշին, ավլեմ թապեն փոշին, ավտոմատս վեր ծնեմ, ուշարեմ հնդոշին։ Ինչ ես խոսում տապուկ, ինչ ես խոսում տապուկ, գնամ մատին դսպերեմ, ոչ ու գիտնը կարեմ բուկ։ Կացով խպեն քեզի, կացով խպեն քեզի, գիշեր
բան չես շոգի, ես քեզ ասում եմ ֆա։ What you say? What you mean? What is there up for Willow? Some of them don't shit. But if I piss and go, and my pick is showing you, some of them pick out of me, and I'm a better follow you. And I'm beat some time. I'm picking them all fine. Don't put them on kids and know, but I'm a pick and I'm charming and I'm beat on. Romeo, yo, yo, I love it too. Եվ այդ տափածած պահին Ռոմեոն տետեյով կրակեց Ձիբալտին։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV-ի հավելվածով։ Իսկ Հայաստանում MTS TV-ի հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց ՓԹՏ մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի, երկու հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել Ketchup հնարավորությունից։